Արդյոք իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք Տեր Շահի Քահանա Հարապետյանին։ Շնորհակալություն Տեր հայր մեր հրավերեցի մերժելու համար։ Ողջույն ձեզ աստողությունը։ Մոտենում է տիարընթառաջի տոնը։ Տիարընթառաջը ընդունված է տոնը 13-ին թե 14-ին։ Ուրեմն հետաքրքիր է, որ պատմական ընթացքով եթե նայենք, երբ Նազարեթից դուրս եկան Աստվածամայրն ու Հովսեփ Աստվածահայրը Մանուկ Հիսուսի հետ, Կառասնորյա Հիսուսի հետ, իրենք երեկոյան հասան Երուսաղեմ։ Եվ երբ հասան Երուսաղեմ ու մտան տաճար, տաճարի փակ դուռ կար, քարե մեծ դուռ էր, և Եզեկիելի մարգարության մեջ գրված էր, որ այդ դուռը կբացվի, երբ Տերը մուտ գործի։ Երբ իրենք մտնում են տաճարը, դղրդալով դուռը բացվում է ինքն իրան, և այդ դղրդոցից ամբողջ Երուսաղեմը ճրակներով, վառած մոմերով վազում են դեպի տաճար, թե ինչ պատահեց։ Եվ դա է խորհուրդը, որ 13-ի երեկոյան վերցնում են ճրակները, ժողովուրդը, այդ հիշողությունն է Քրիստոսի լույսի, և հաջորդ օրը արդեն պատարագն է, որտեղ կոնկրետ 43-րդ օրը, ծնունդից մինչև 43-րդ օրը, ամսի 14-ն, այսինքն ամսի 6-ից մինչև 14-ը։ Նորապսակների թե նշանվածների հիմնականությունը։ Ճիշտ ասած, դա էլ նաև հետաքրքիր է, մեր ժողովուրդը հիշողություններ ունի, հանճարեղ հիշողություններ, օրինակի համար, Վարդավառին ինքը ջուր է ցանում մեկը մյուսի վրա, այսինքն դա հիշողություն է, որ գալիս է նախաքրիստոնեական շրջանից։ Գրիգոր Տաթևացին զարմանալի մի բան է ասում, ասում է, դա այն հիշողությունն է, որ երբ Տարին լրացավ, Նոյե իր երեխաների վրա ջուր ցանեց, ի նշան ջրհեղեղը, որ ավարտվել է։ Այսինքն նույն, նայեք, Նոյան տապանիչով մասյած կատարին, և փաստորեն այդ ավանդությունը մնաց հայ ժողովրդի մեջ, Վարդավառը որպես ջուր ցանելու։ Այդպես էլ այդ ճրակների ավանդությունը առաքյալները բերեցին բանավոր կերպով հայոց աշխարհ, այն ինչ Ավետարանում չէր գրված, այդ դուռը բացելու մասին, բայց իրենք բերեցին, և Հովհաննես Ավետարանիչը ասում է, եթե ամեն ինչ գրվեր, աշխարհը տեղ չէր անի։ Հիմա այդ քաղցր ծվենները մենք ունենք մեր մեջ, և անպայման ժողովրդի մեջ կա նորապսակների, որովհետև Վեհապար հայրապետը հայտարարեց է նորապսակների օրնության օր, ամսի 14-ը։ Իսկ ինչպես է կատարվում այդ արարողությունը։ Ուրեմն երեկոյան մենք անում ենք շատ մեծ ծես, հնչում են նաև շարականներ, որտեղ խոսում են 13-ի երեկոյան, այո, որտեղ հնչում է, թե ինչպես բոլոր մարգարենը, բոլոր սրբերը, նահապետները սպասում էին այդ օրվան, և նաև ծերունին Սիմեոն, որ 350 տարեկան էր, սպասում էր այդ օրվան, մենակ այդ օրվան սպասում էր, 350 տարի, որտեղ Աստված մերժեց իր մահը, որտեղ ասաց երանի այն մարդուն, որ կտեսնի այդ մանկանը, ասեց դու չես մահանա, և 350 տարի ապրեց Պտխոմեոսի ժամանակաշրջանից, երբ ինքը թարգմանում էր Սուրբ Գիրքը, 70-ից թարգմանության մասին է խոսքը, և Հիսուս Մանուկը գրկելուց հետո նոր ասաց ինձ արձակիր խաղաղությամբ, որտեղ իմ աչքերը տեսան փրկությունը, լույսի հայտնությունը, հետանոսած նաև հայտարարեց, և անպայման այդ օրը նաև նորապսակների օրն է, որտեղ դա արդեն ժողովրդական էլի ավանդություն է, հայ ժողովրդի արդեն սրտից բխած, ինչպես ասենք, ջուր ցանելու եւ այլն, եւ հետաքրքիր է, որ սովորաբար, օրինակ ես հիշում եմ Շվեյցարիայում նույնպես կար այդ արարությունը փետրվարի 14-ին իրենք խարույկ են վառում, բայց այդ խարույկի վրա այրում էին գողերի դիմակները, նրանց գեսները եւ այլն, իբրև թե 1000 տարի առաջ գողերը մտել Շվեյցարիա, եւ իրենք ծեցում են այդ գողերին եւ այլն, եւ այլն, դիմակները այրում են, շատ զարմանալի սովորություն է, այսինքն դա փաստորեն համամարտկային մի ավանդություն կա, որ եկել կուտակվել է, եւ լուսավորչի հանճարը դա էր, որ կարողացավ համամարտկային սովորությունը դարձնել նաեւ քրիստոնեական հավիտենական պաշտամունք։ Ժողովրդական ասացիք, կրակի ավանդույթը, կրակ խարույկ վառելու ավանդույթը եկեղեցին ինչպես է դա ընդունում։ Ուրեմն հետաքրքիր բան կա, 14-րդ դարում շատ լուրջ քննարկման առարկա է դա դառել, օրինակ ասենք, արդյոք մենք ինչու են կրակը վառում, դա կրակապաշտություն է թե ինչ է, հասկանալի, այ նայի ես խոսեցի ճրակների մասին, որ ժողովուրդը տանում է իրատուն, տաճարից գալիս են եւ ճրակները, որովհետեւ Սուրբ Սեղանից իջնում են ճրակները, ժողովուրդը տանում է իրատուն, ուրեմն ինչ է դա, տանում են, հետո խարույկ են անում, նորապսակները, չգիտեմ, եւ այլն, եւ այլն,
Գրիգոր Տաթևացին ասում է, մենք հիմա ասում է, ոչ թե պաշտում ենք կրակը, այլ մենք թռչկոտելով նրա վրայից հայտարարում ենք կրակ, դու տարերք ես և մենք քեզ կոխոտում ենք։ Ահա, այսպեսի բացատրական է տվել, զարմանալի, այսինքն այդ ոչ միայն հիմա եղել արդիական խնդիրը, այլև 14-րդ դարում, և Վերամեծ վարտապետը հայտարարում է, որ մենք հաղթել ենք այդ տարերքին։ Շատ տարածված է նշել նաև Սուրբ Վալենտինի տոնը, փետրվարի 14-ը, այդ օրը եկեղեցի հաճախում են այդ նպատակով։ Ես ասեմ, ես այստեղ ասում եմ, և մի տանիր զմեզի փորձություն, դա իհարկե փորձություն է, հիմնականում դա բիզնես ծրագիր է, դա այո, դա բիզնես ծրագիր է, լուրջ բիզնես ծրագիր, ես մի առիթով վերջերս խոսում եմ մի այդպես մեծ բիզնեսի մարդու մասին, ասաց, ինչ լավ է, այդ օրը ինչ առև դուր առնում էր, այսինքն, բայց ազգային արժեքներն են ոչնչանում, հասկանա, այսինքն գուցե առևտրականի համար չկա այլևս հայրենիք, չկա այլևս բարոյականություն, չկա ծնող, չգիտեմ, ես չեմ ուզում դատավոր լինել այսօր։ Մոտենում է Սուրբ Սարգսի տոն ամսի 12-ին, տոնի խորհրդի մասին պատմեք մեզ։ Ճիշտ ասած, ես այնքան շնորհակալ եմ մեր վեհապար հայրապետից, որ այդ օրը հրճակեց երիտասարդների օգնության տոն, և մեր առաջնորդը, մեր սիրելի Նավասարդ Սրբազանը, այնքան ծաղկեցրեց այդ տոն, որ դարավ սիրո տոն, ոչ երիտասարդների համար, և զարմանալի է, որ այդ օրը անպայման Մայրաթորից Սուրբ Սարգսի աչը գալիս է Սուրբ Սարգսից եկեղեցի, և Ավետիս Գրիչը, որ 17-րդ դարում գրել է ավետարան, հենց Սուրբ Սարգսում, որ պահվում է մեր մատենադարանում, այդ ծրագիրը իշխում է դարձյալ Սուրբ Սարգսից, այսինքն ոնց որ վերադառնում է իր մայր հայրենիքը, և ժողովուրդը գալիս է իր երկրպագությունը տալու Սուրբ Սարգսի մասունքներին և ավետարանին, տիրոջ խոսքին, որովհետև Սուրբ Սարգսի սենց ամենահավատարիմ տիրոջ խոսքի հետևորդներ։ Նա Կոստանդիանոս Մեծի ժամանակ դեռևս տրատելատ էր, այսինքն սպարապետ էր գնդերի վրա, բայց Հուլիանոս Ուրացողը, որ իմացավ ինքը քրիստոնյա է, հալածեց նրան, և գիտեք, ինքը եկավ հայոց աշխարհով, անցավ դեպի Պարսկաստան, և հանուն քրիստոնության նահատակվեց, մերժելով շապուհի առաջարկները, որ կրապաշտ դառնա։ Այլուրի մեջ ձյու սմբակների պատմությունը նույնպես ավանդական է դա։ Դե գիտեք ինչ, Սուրբ Գևորգ, Սուրբ Սարգիս, ձիավորները միշտ այդպես, որպես մեր երիտասարդների երազի սիրո խորհրդանիշներն են, և ժողովուրդը անպայման մարմնացրել է, ես կարծում եմ դարձյալ, որ անհիշելի ժամանակներից գալիս են էլի հետքեր, որ մեր ժողովուրդը բերում է, և դա մեր ամենամեծ քաղցրությունն է, որ մենք ունենք հիշողություն, և քրիստոնեական տոների հետ միասին նաև այդ փոխինձն ենք դնում, այդ իսկ աղեբլիթը, աղեբլիթը երբ պետք է ուտենք, դա անպայման Ուրբաթ երեկոյան են ուտում, որպեսզի շաբաթ օրը տեսնեն իրենց, այսինքն փետրվարի 12-ի երեկոյան, 11-ի երեկոյան թող ուտեն, բայց դա քանայի ինչի պատկանում է, դա ժողովրդական, այո, ժողովրդական է 11-ի երեկոյան, որ գիշեր տեսնեն, թե ով է գալի իրան ջուր տալիս։ Այս տարի փետրվարի 11-ի երեկոյան։ Ձերանթարանչին հաջորդում է նաև մեծ պահքը, չէ՞։ Կմարամասնեք, երբ է սկսվում, երբ է ավարտվում, և այդ ընթացքում ինչ պետք է ընթերում։ Այս տարի, իհարկե մենք գիտենք, որ ինքը 35 տարիների քայլ ունի, 35 օրերի ներողություն, քայլ ունի 11 տարին մեկ։ Եվ այս տարի բում բարեկենդանը համընկնում է փետրվարի 27-ին, հաջորդ օրը փետրվարի 28-ը առաջի օր պահքի, Մեծի պահոց շրջանի, և այն կտևի մինչև ապրիլի 16-ի երեկոն, դարձյալ ճրագալույց, որ էլի ճրագները կտանի ժողովրդի իրենց տուն, և ամսի 17-ին հարություն դիառն, հարության տոնը զատի կլինի։ Կա իմաստ, երբ պահում ես մեծ պահք, բայց այդ ընթացքում չարախոսում ես, բամբասում ես։ Զարմանալի է, որ Պողոս Առաքյալը ասում է, ուտելը և խմելը չէ մեզ կանգնեցնելու տիրոջ առաջ, այսինքն շատ լուրջ այդպես հանգամանքի դուք դիպակ, որ այսինքն մարդու տեսակը պիտի փոխվի այդ ժամանակ, թե ոչ, իհարկե պիտի փոխվի, իհարկե մարդը պիտի դառնա ներող, իհարկե պիտի
սիրո դառնա, իհարկե պետք է հանդուրժող դառնա, իհարկե պետք է չբամբասի, որը մեր ազգի ամենամեծ գործանի չբամբասանքն է։ Եվ օրինակ ասենք, ես երբ շփվում եմ նաև օտար, ասենք դավանանքի եւ այլն, նրանք պաշտում են իրենց հոգևոր առաջնորդներին, կամ ենթադրենք ասենք Թայլանդից է եկել, իր համար իր թակավորը, իր հոգևոր առաջնորդն է նաև, եւ նրանք նրա պատկերի առաջ մոմեր են դռնում ու աղոթում են։ Իսկ հիմա ներուսին հայ ժողովուրդը դա ոչ թե դեմոկրատիա է, դա ուղղակի ինքնասպանություն է։ Երբ ես ասենք բամբասում եմ իմ հոգևոր ծնողին, իմ ծնողին, իմ հայրենիքի ղեկավարին, իմ զինվորականին եւ այլն, այսինքն սա մի բորբոս է, որտեղ միայն իհարկե օգտվում է Սատանան, այսինքն չարիքը թշնամին է օգտվում։ Ես շնորհակալ եմ ձեզանից, որ մարդիկ թող փոխվեն այս պահքի ընթացքում։ Պահքի ընթացքում նաև ընդունված է, ասում են, էլի ժողովուրդն է ասում, երկու անգամ կարող են ձուկ ուտել, դա ճիշտ է։ Ճիշտ ասած, այդ վիճաբանությունները սկսվել է դեռևս 8-րդ դարից, երբ կաթողիկոսը գրեց կնիք հավատո գիրքը եւ հետագայում Վարդան Այգեքսին 12-րդ դարում պիտի գրի արմատ հավատո գիրքը, հետո Գրիգոր Ջալալբեկյանը դեռ վարդապետ ժամանակ պիտի հավատո դավանության վերաբերյալ նույնպես գրվի, եւ այդպես միջև Ալեքսանդր Ջուղայեցի կաթողիկոսը գրում էին գրքեր, որտեղ խոսում էր այն մասին, որ մեր պահքը առանց ձգի է եւ առանց ձվի, այն մաքուր պահք է, եւ նույնիսկ այն ճգնակեցական դպրոցներ, որոնց մասին իհարկե ժողովուրդը թող լսի, բայց ես խոսում եմ հատուկ ճգնակեցական դպրոցների մասին, որտեղ արգելում էր անգամ պտուղ ուտել, որտեղ եթե եւ անխափեց պտուղից, ուրեմն պտուղը չուտել, բայց սա ծայրահեղություն էր իհարկե, այսինքն այդ իրենց դպրոցներ, մենք հիմա չենք դատում ես խորքից, իմ համար կարևոր է սիրտը, որտեղ խորհուրդները ճշմարիտ բնակվեն, որտեղ ծաղկի առաքինության ծառը, ողորմածության ծառը, աղոթքի ծառը, հա, այնինչ պետք է մեզ, որպեսզի մենք շուտ շտկենք մեր մեջքը։ Եկեք հաղորդումն ավարտենք ձեր խորհրդով մեր ժողովրդին եւ աղոթքով։ Ընկալ Տեր Զավաչանս, մեր բարեխությամբ Սուրբ Աստվածածնի, Անարածնովի միասնին Որդու Հոգու եւ Աղաչանու կամենայն սրբոց գործ եւ հավրու շնորհիվ նոր մեզ Տեր եւ Օրմիան ներիա Քավիա եւ Թողոս մեզ մեր արժանորյա գույությամբ փառովելս քեզ Որդու եւ սրբոց Հոգու այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, որ այս տարի լինի անպայման խաղաղության տարի, անպայման սիրո տարի, անպայման ոչ թե սա պլակատային բաներին, այլ իրոք բնակվի մեր մեջ, ու մենք կարողանանք այնինչ կործրեցինք Աստծո ողորմածությամբ հետ բերենք։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Մեր հյուրներ Տեր Կանանա Հայրապետյանը։